Հեռախոսս փչանում է, պապայս ասում եմ ինձ հեռախոս կառնես, ասում է չէ, գնա ինքդ աշխատի։ Այդ պահին իմ մոտ առաջանում է պրինցիպ, որ ես դա պետք է անեմ ու 15 տարեկանում հիմնում եմ իմ բրենդը, Անայեն, բայց այն չէ, ինչը որ կա հիմա։ Այդ ժամանակ ես նկարում էի, գտա շապիկ, ներկեր ու ստեղծեցի իմ առաջի կոլեկցիան, եթե կարելի է տենց անվանել, ու անցա գործի։ Էջ բացեցի, սկսեցի վարել ու միանգամից սկսեցին գնել շապիկներս 5000 դրամով։ Դե Վանաձորում հեշտ էր տարածելը, բացի այդ հագուստի վրա նկարելու բիզնեսը այդքան ակտուալ չէր։ Անցնում է 5 ամիս, ես առանց հեռախոս եմ ու հավաքվում է գումարը։ Դե մի քիչ պապան էլ ա օգնում։ Ու վերջապես գնում եմ իմ աշխատած գումարով հեռախոսը։ Դուք չեք պատկերացնի, թե ես ինձանով ինչքան հպարտ էի, որ 15 տարեկանում կարողացա նպատակիս հասնել, աշխատել ինքնուրույն։ Ու դե միանշանակ շատ շնորհակալ եմ իմ հայրիկից, որ այդ պահին ինքը այդպես ասեց, թե լուրջ, թե կատակով չգիտեմ, բայց ես իր շնորհիվ եմ այսօր այս կետին հասել։ Մեկնաբանություններում կիսվեք, թե դուք քանի տարեկանից եք սկսել աշխատել։